Եմ, աշխատել եմ 14 թվին եւ հաճախակի դուրս եմ եկել, նորից եկել եմ, առողջական խնդիրներ ունեմ։ Ես աշխատում եմ ու շատ գոհ եմ աշխատանքից եւ աշխատանքից եւ վերաբերմունքից։ Ես ուղղակի պահանջում եմ բոլորի անունից եւ իմ անունից, որ բացվի, բոլորը աշխատեն, բոլորը հարկեր ունեն, վարկեր ունեն, խնդիրներ ունեն։ Ես հիվանդ թոշակառու եմ, բայց աշխատում եմ ստիպված, որտեղ այդ թոշակով չեմ կարողանա իմ բոլոր դեղերը առնեն։ Ես ունեմ ոսկորների խնդիր, որ շատ թանկ դեղ եմ առնում, դրա համար ամեն ամսյա ստանում եմ եւ դրանով ապրում եմ։ Գիտեք, այն ժամանակ, երբ որ պետք է ասեմ, էլի, պարոն Ծառուկյանը ասեց պետք է ընտրենք պարոն Փաշինյանին, բոլորս կանգնեցինք պարոն Ծառուկյանի կողքը եւ ընտրեցինք պարոն Փաշինյանին։ Այս անգամ մենք երևի մեր սա ընտրության պատիժն էր, հա, որ ընտրել էինք Բարգավաճ կուսակցություն պարոն Ծառուկյանին եւ պատժվեցինք, հա, հիմա որ անգործ ենք մնացել։ Դա է մեր պատիժը, բոլոր աշխատողների պատիժը դա է։ Դա է նշանակում։ Պատժում են կառավարությունը։ Մեզ, որ ընտրել ենք պարոն Ծառուկյանին։ Ժամանակին էլ ընտրել են պարոն Փաշինյանին, կանգնել ենք պարոն Ծառուկյանի կողքը, ընտրել ենք պարոն Փաշինյանին։ Եվ ինչ ստացանք։ Ինչ փոխվեց մեր համար։ Սկզբում ընտրեցիք Գագիկ Ծառուկյանին, խորհրդարանից դուրս թողեցին ձեր վստահած կուսակցությանը, հիմա էլ ձեզ են աշխատանքից զրկել, դրան ո՞նց կվերաբերվեք։ Վատ, իհարկե վատ, սա վատ երևույթ է, դա ուղղակի, չգիտեմ, բառեր չեմ գտնում ասելու, սա ասենց չի կարող լինել։ Մենք բոլորս բանկեր ունեն, վարկեր ունեն, տուն ունեմ, եւ հետո ոնց պետք է ապրենք լավ։ Հիմա որ բանկը իմ դուռը ծեծի, ես ինչ ասեմ։ Ինչ ասեմ։ Ասեմ սենց է երևույթը, իրանց շատ պետք է։ Սա ինչ է նշանակում։ Ուրիշ օրինական ձևով չի կարելի ասել, հասկացնել, եւ հետո որ չաշխատենք, ո՞վ է տալու հարկերը, վարկերը, մյուսը, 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 ո՞վ է տալու։ Մեզանից է, չի գնում։ Այո, իհարկե օրինական է։ Սա օրինական Այո, սա օրինական գործում է։ Չէ, գործընթացը, որ խուզարկել են եւ այլն։ Օրինական ոչ, իհարկե ոչ։ Որ խուզարկել են, որևիցե մի փաստ, որևիցե մի վատ բան գտել են, ոչ, չեն գտել։ Էդի պետություն է։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ պետությունը, որ ուզում է տուրիզմը զարգացնի։ Երկին գալիս է մարդին հյուրանոցից հանում է, ասում է հելի, էտա մեր երկիրը տենց են ցույց տալի։ Կամ գնում են Կորեայից հարվածում են։ Չի կարելի պարզապես, ինչքան կարելի այսպես առանց մնալ առանց։ Ես ասում եմ, եթե երկու օրից էլ չէ, ես գալու եմ ճանապարհը փակեմ։ Ով ինչ ուզում է անի։ Թող Նիկոլը գա, Նիկոլի դեմն էլ կասեմ։ Թող գա ինձ գործով ապահովի։ Չի կարելի։ Չպատասխանը մենք այս ճամփեն փակելու ենք։ Ոչ մեկ տուն չի գնա, մինչև լենտերը չբացեն ու մենք չեթան գործի։ Որ մեկն է բերելու իմ տունը պահելու։ Ոչ մեկ։ Երբ որ պետք է, ներողություն, երբ որ պետք է պարոն Փաշինյանը ընտրվեր այն ժամանակ, երբ որ կանգնեցինք պարոն Ծառուկյանի հետ պարոն Փաշինյանի կողքը, Երևան Սևան տրաս այս աղջիկը փակեց, որ Փաշինյանը ընտրվի, որ այսօր գա մեզ այսենց անգործ թողնի։ Համար շատ բաներ արեցինք։ Շատ բան արեցինք մենք իր համար, բայց հետո Այո, այս այստեղ պատասխանը այո, Սերժի մարդն է, այո, հենց Սերժն էլ անում է ամեն ինչը։ Իրանց ձեռով այդում Մենք եկենք ոչ մեկին չվերագրենք, մենք ուղղակի խնդրում ենք, մեր դռները բացենք, մենք աշխատենք։ Իրանց նստացնում։ Պարոն Ծառուկյանն էլ Աստված միշտ, Աստված ինքը ասում մարդ է եւ Աստված միշտ իր կողքին է, Աստված պահապան։ Լավ կլինի։ Ինչ կապ ունի։ Մենք հույսեր ունենք։ Բաց են թողել, ոչ մի բան էլ չեն արել։ Սենց չեն անում։ Թողենք ուր գնանք այս երկրից։ Թող աշխատանքի տեղ տա մեզ։ Մի ժամ ժամանակ մեր հարգարժան պարոնին։ Մենք այս ճանապարհը փակելու ենք ու տուն չեն գնալու, մինչև մենք գնանք մեր կաբինետներում աշխատենք։ Ինքը հենց հիմա հանգիստը վայելում է։ Վայելում է։ Ինչի է գնացել հանգիստ, սաղ հարցերը գցել ա տեղը, գնացել է հանգիստ։ Իսկ այս ժողովուրդը ստեղ սոված են մնացել։ Որովհետև իր համար մեկը, մենք մեկ ենք, ինքը թուրք եղել է, թուրք էլ կմնա։ Ըմբիշը հաղթել է թուրքին։ Մենք չպետք է Այն լույս երեխեքը որ գնացին, սա իրա պատճառը բոլորը տեսնում ենք։ Հա։ Հա, ուրիշ բան չենք խոսում։ Տվեք Իսկ պարոն Ծառուկյանին Աստված պահապան։ Միշտ ասում մարդ ա եղել, Աստված էլ իրան պահապան կլինի։ Չենք էլ մտածում։ Էլի կկանգնի ոտին։ Այո։ Մենք էլ Մենք էս էլ ենք հաղթահարելու։ Մենք սիրում ենք իրան Մեր շատ։ պարոն վարչապետի ձեռագրին բոլորս ենք ծանոթ։ Անկախ նրանից, թե երբևէ ով կխոսի, ով չի խոսի դրա մասին։ Մենք իրա ձեռագիրը շատ լավ գիտենք, ոնց է վերաբերվում հայ ազգին ու մեզ։ Երբ որ հելել ենք ոտի, գիշեր ցերեկ տուն չէինք գնում Փաշինյանի համար։ պարոն Ծառուկյանի կողքը կանգնած, Փաշինյանի կողքը կանգնած։ Մի ժամ ժամանակ, եթե իրանք մեզ հստակ չպատասխանեն, մենք ճանապարհը փակելու ենք։ Համար որ այսօր ընկնեն, իմ երեխան ես ինչ պատասխան տամ։ Մենք տուն չեն գնալու այնքան ժամանակ, մինչև չիմանանք այս ամեն ինչը ինչի է մեր հետ կատարվում, մինչև մենք չգնանք մեր աշխատատեղերում աշխատենք, 1 ժամ ժամանակ։ Մարդիկ աշխատանքի տեղ ստեղծել են, աշխատանքի Որովհետեւ մի աշխատանքի տեղ ստեղծել է, գնանք աշխատենք։ Մի հատ ասենք տեղ, բացի միլիցիա։